Աշխատանքային այցով Ղրղստանում գտնվող Նիկոլ Փաշինյանն այսօր մասնակցել է ԵԱՏՄ-ի քաառավարական խորհրդի ընդլայնված կազմով նիստի աշխատանքներին, որտեղ վերահաստատել է երկու երկրների փողորձակցությունը զարգացնելու պատրաստակամությունը։ Նաչնոս պապրոսա ա վրոբոդկի եդինիխ պրինցիպը Մենք համոզված ենք որ մեր միուսյան արթունավետ շագասման առանցքային բաղադրիչներից է գազին նավթի եւ նաֆթա մայրքի ընդհանուր շուկաների նորմատիվային բազայի ստեղծման ուղությամբ հետևողական եւ թափանցիկ աշխատանքը Միուսյան էներգետիկ ներուժի արթունավետ օգտագործումը կարող է դառնալ բազմաթիվ մարտահրավերների պատասխան նպաստելով էներգետիկ անվտանգության ամրապնդմանը եւ մեր երկրների տնտեսությունների կայուն զարգացմանը Հայաստանի Հանրապետությունն իր գոհունակությունն է հայտում հանձ Անթամպետությունների լիազոր մարմինների կողմից միացյալ գազի, նավթի եւ նավթամթերքի ընդհանուր շուկաների ձևավորման ուղությամ կատարված նշանակալի աշխատանքի կապակցությամ ինչն արտածոլված է ներկայացվածเอกսերով։ Այս տարի մենք համոզվեցինք վաстребования Փաշինյանը նաև շեշտել է հաջողվել է համաձայնեցնել նավթի եւ նաֆթա մայրքի ընդհանուր շուկայի ձևավորման հայացակարգը միության բոլոր պետությունների կողմից հավանության արժանացած 5 սկզբունքների հիման վրա։ Անթամպետությունների վարչապետները քննարկել են եաթոմը ներքին շուկայում 2021-2022 թվականների վերածման ենթակա բացառությունների ցանկը տրանսպորտային համակարգված քաղաքականության ճանապարհային քարտեզը իրացման ուղղությունները օրգանական յուղատնտեսական արտադրանքի ընդհանուր շուկայի ձևավորման միջոցառումների ծրագիրը ինչպես նաև Միացյալ Նահանգների և Չինաստանի միջև արևտրատնտեսական համագործակցության զարգացման նպատակով Երկաթուղային Բեռնափոխադրումների թվայնացման միջոցառումների ծրագիրը Հայաստանի Հանրապետության վարչապետ ն իր ելույթում նաև ընդգծել է ԵԱՏՄ-ի անդամ պետությունների էներգետիկ ներուժի կարևորությունը Надеемся на продолжение конструктивной. Կարծում ենք, որ Անթամպետությունների 2021-23 թվականների տրանսպորտային համակարգված քաղաքականության իրագործման ճանապարհային քարտեզը Նախորդ տարի մենք համաձավեցինք, որ ՀԱՏՄ-ն Ներսում տրանսպորտային լոգիստիկ համագործակցության պահանջարկ կա։ Համաարարակի ընթացքում միության շրջանակում ձևավորվեցին կանաչ միջանցքներ առանցքային ապրանքների համար։ Մեծամասնությամբ այս միջոցառումների շնորհիվ մեծ հաջողվեց կանխել միության շուկայում բանենի դեֆիցիտի եւ փոխադարձ առևտրում ընթատումների առաջացումը։ Եվրասիական միջկառավարական խորհրդի հաջորդ նիստը կանցկացվի այս տարվա հոկտեմբերին Երևանում։